Ողջույն, սիրելի ուղդիրներ, կրկին հայ ինքնության խոսքն է եթերում։ Այսօր մտածեցի, որ ճիշտ կլինի եւ անհրաժեշտ է նաեւ խոսել հայ-թուրքական խաղաղության օրակարգի մասին, որը մեզ այսօր պարտադրում են Հայաստանի Հանրապետությունում որպես իշխանություն աշխատողները։ Մենք պետք է մեր մեծերին լսենք, որովհետեւ մեր մեծերը գիտակ մարդիկ են, կարող մարդիկ են եւ տարիների փորձը ապացուցել է, որ հայոց մեծերը երբեք չեն սխալվում։ Իսկ մարդիկ, ովքեր դասալիք են, ովքեր արյան լափամանի շահառուներն են եւ թուրքական օրակարգի հայախոս ներկայացուցիչներն ու այդ օրակարգի հլու հնազանդ կամակատարներն են մեր երկրում, նրանք մեզ տանում են դեպի կործանում, հայոց պետականությունը դեպի կազմալուծում եւ կազմականդում։ Ադրբեջանական Միլիմեջլիսի պատգամավորները եւ նաեւ այս անգամ Ադրբեջանական Միլիմեջլիսի մարդու իրավունքների հանձնախմբի նախագահը չի զլանում ասել, որ ժողովուրդները չեն կարող ապրել հավերժական պատերազմի եւ թշնամանքի մեջ։ Մենք պատերազմով գրավեցինք Շուշին, խաղաղությամբ կգրավենք Երևանը։ Նախ պետք է այստեղ հստակեցում մտցնել եւ ասել, որ որևէ մեկը Շուշին չի գրավել։ Շուշին ընդամենը փողի դիմաց մամուլում շրջանառվող լուրերը պնդում են, որ մի լուրերի համաձայն 15 միլիարդ, մյուս լուրերի համապատասխան 5 միլիարդ թի դիմաց Նիկոլ Վովայի Փաշինյանը Շուշին հանձնել է իր թուրք կամ ազերի կիրթ ու կառուցողական պատվիրատուին։ Այնպես որ որևէ ադրբեջանցի չի կարող նայելով հայազգի խրոխտ ու անպարտելի զինվորի զինվորականի աչքերի մեջ ասել, որ իրենք գրավել են, իրենք չեն գրավել, իրենք նվեր են ստացել սկուտեղի վրա փաթեթավորված Շուշին, ինչպես նաև Հադրութն էլ, Տիգրանակերտը, Դադիվանքը, Ակնան եւ մեր մյուս բոլոր մեր հերոսների կյանքով ու արյան ազատագրված մեր տարածքները։ Սակայն այսօր Հայաստանի Հանրապետությունում ինչ է տեղի ունենում։ Մեզ ասում են, որ պատրաստվում են խաղաղության օրակարգի, սակայն մենք տեսնում ենք Հայաստանի Հանրապետության սահմանագծի ողջ երկայնքով, թե ինչպես թուրք-ադրբեջանական տանդեմը պատրաստվում է ահասարսուռ պատերազմի։ Այո, հենց ահասարսուռ եւ սարսափելի պատերազմի։ Նրանք օգտագործելով 21-րդ դարի, ինչպես ասում են, գեր ժամանակակից ռազմական եւ զինտեխնիկան, զորավարժություններ, համատեղ զորավարժություններ են իրականացնում, դրանով իսկ իրենց ուժը, իրենց կարողությունները, ռազմական ունակությունները ցույց տալու եւ վախի մթնոլորտ ստեղծելու հայոց բանակում։ Ես ուզում եմ կրկնակի անգամ շեշտել, որ հայոց անպարտելի բանակը, տարածաշրջանում էլ ամենամարտունակ բանակը, թեկուզ անզեն, թեկուզ առանց զինվորական համազգեստի, կարող է գրավել, ավելի ճիշտ ազատագրել եւ հետո, եթե հարկ լինի, արդեն գրավել այն տարածքները, որոնք օկուպացվել են մեզնից, օկուպացվել են Նիկոլի սկուտեղի հանձնելու միջոցով։ Հայ զինվորականը, հայ 18-ամյա երիտասարդը, հայ պայմանագրային զինվորականը միշտ իր հողի արժեհամակարգի կրողն է։ Առավել եւս, երբ որ նա ինքնակամ հասնում է դիրքեր, հասնում սահմանի եզրին եւ նայում իր հայրենիքին սահմանից։ Այնտեղ հայ զինվորականը հասկանում է, որ իր թիկունքում իրեն սպասում են իր պապերի շիրմաքարերը, իրեն սպասում է իր սիրելի կինը, իր սիրելի աղջիկը, իր ընտանիքը, հայրը, մայրը եւ իր զավակները։ Եվ սա ուժ է տալիս, որպեսզի հայ զինվորը սահմանում կանգնած լինի խրոխտ, լինի աննկուն եւ նրա անկոտրում ոգին գերբնական ուժի միջոցով, գերբնական ուժի հնարքներով կարողանա պարտության մատնել մեր դարավոր նենք ու դավադիր թշնամուն, ով չկարողանալով հայ զինվորին հաղթել ռազմիդաշտում, փորձում է քաղաքական ղեկավարներին առնել գումարի
միլիարդների միջոցով։ Վստահ եմ, հաջորդիվ դա այլևս չի հաջողվելու։ Բայց որպեսզի մենք իրականությունը ավելի ռեալ և սթափ աչքերով գնահատենք, մենք կարիք ունենք մեր մեծերի խոսքերին անդրադառնալու։ Շահան Նաթալի, թուրքերը և մենք, ինչ է ասում Շահան Նաթալին, երեկի կրկնությունը։ Թուրքերու պայծառ հատակագծի և վճռական ուխտի առջև հայը դեգերումների և խարխափումների մեջ է։ Այդպես էր երեկ, այդպես էր այսօր, երբ դժբախտաբար ոչ կարմրած Հայաստանի անկախությունը, ոչ արտասահմանի անկախ միացյալ Հայաստանի դավանանքը չեն զորել արգելել հայության ֆիզիկական բնաջնջումը վերջնականապես։ Թուրքը ինչ գույնի, ինչ հասակի և ինչ չափանիշի էլ պատկանի, իսլամական, օսմանցի թե թուրանական, ուներ և ունի մեկ նշանախոս՝ մահ հայության և մահ Հայաստանի։ Մենք այս ամենը չպետք է երբևէ մոռանանք և սա պետք է լինի ուղեկիցը մեր կյանքում, առաջնորդի մեզ։ Այսօր մեզ ասում են, որ ինչ կարևոր է զինվորին զինելը, ինչ կարևոր է զինվորին խրամատով ապահովելը, ինչ կարևոր է զինվորին ձմռան սառնամանիքին տակ զինվորական համազգեստով ռազմին պատրաստելը։ Ավելի կարևոր է միջազգային հանրության աչքերում լինել ուրախ, զվարթ, որ դեկտեմբերի 7-ին հայոց աղետից 17 տարի անց Հայաստանի Հանրապետության գերագույն ամբիոնի մոտ կանգնած հրհրանք, քրքիջ, ծիծաղ, զրնգուն ծափեր հնչեն, որովհետև այնտեղ կանգնած էր Նիկոլ Հովայի Փաշինյանը և հրհրում էր։ Հրհրում էր ազդարարելով, որ Գյումրի, ինքը տեղյակ չէ, որ Գյումրիում այս պահին կան վագոն տնակային մանկապարտեզներ։ Հրհրում էր, քրքջում, և ԿՊ-յական շատ պատգամավորներ ևս միանում էին նրա քրքիջին ու հրհրոցին ու ասում էին, որ այո, մենք տեղյակ չենք, եթե ունեք տեղեկություններ, մեզ տեղեկացրեք, որ այսօր ապրում են վագոն տնակներում փլատակների մեջ մնացած գյումրեցիներ, սպիտակ քաղաքում ունենք վթարային շենքեր և վագոն տնակներում ապրող անօթևան մնացած քաղաքացիներ և Վանաձորում և այլ գյուղերում ևս։ Պետք է նշենք, որ Եվրատեսիլի տոների այդ շլացուցիչ լույսերը կուրացրել էին և Նիկոլին, և նրա հլու հնազանդ կամակատար պատգամավորներին ու նախարարներին, և նրանցից որևէ մեկը հարկ չհամարեց 34 տարի անց լինել աղետից տուժած բնակավայրերում, խնկարկել անմեղ զոհերի հիշատակը, ծաղիկներ խոնարել նրանց անմեղ վառ հիշատակներին, լինել սկացող ժողովրդի կողքին, ցույց տալ, որ իրենք ոչ թե ընտրությունների ու քարոզարշավների նախաշեմին են լինում ժողովրդի կողքին, այլ նաև աղետի պահին լինում են հայ մարդու տառապանքի ու կսկիցի կիսողը։ Մենք երեք հերթական անգամ ազդարարեցինք, որ Հայաստանի Հանրապետությունում իշխանությունը և օրենսդիր և գործադիր մարմնում անհաղորդ է հայ մարդու, հայ քաղաքացու վշտին, նրա կսկիցին։ Սա դառը իրականությունն է, որում մենք ապրում ենք։ Բայց նաև մենք պետք է արձանագրենք, որ հայ մարդը ինքն է թույլ տալիս անտարբերությունը, ինքնիսկ անտարբեր լինելով այն հանցագործություններին, որոնց ականատեսն ենք այսօր։ Հայաստանի Հանրապետության մայրաքաղաքի հրապարակի, գլխավոր հրապարակի պետական պահպանության ենթակա շենք շինությունները վանդալիզմի ենթակա են, վանդալիզմի զոհ են դարձել մեր բոլորի լուր անտարբերության շնորհիվ, սիրելի հայրենակիցներ։ Մենք պետք է պահանջենք, որպեսզի իրավապահ մարմինները հետամուտ լինեն գտնելու բոլոր պատասխանատուներին և նաև անմիջական կատարողներին, թե ովքեր համարձակվեցին վերցնել դռելը և ծակել պետական պահպանության ենթակա երևանյան քաղաքային կոլորիտը ապահովող, պատմամշակութային կոթողներ համարվող կառավարական մշակութային շենքերն ու շինությունները։ Այն մարդիկ,
ովքեր զրապատվիրատուներն են եւ անմիջապես կամ կատարողները պետք է կանգնեն պատասխանատվության օրենքի առջև, անկախ նրանից, որ ես լիահույս չեմ, որ այս իշխանության օրոք իրավապահ մարմինները կգտնեն իրենց մեջ համարձակություն գտնելու իրական մեղավորներին ու պատժելու, բայց այնուամենայնիվ մենք պետք է լինենք հետևողական, որ հասկանան եւ իրավապահ մարմինները, եւ այդ վանդալիզմի իրականացնողները, եւ պատվիրատուները, եւ կամակատարները, որ իրենց կատարած վանդալիզմը հանցագործություն է, որը հայ մարդու անուն ազգանունը կրող անձին վայել չէ։ Այն վայել է թուրքին, ազերուն։ Մենք այդ վանդալիզմը տեսել ենք մեր օկուպացված շրջաններում, երբ որ մեր պատմամշակութային և պետական պահպանության հուշակոթողները վանդալիզմի են ենթարկվել ազերիների ու թուրքերի կողմից և բարձրացրել են ադրբեջանական դրոշը վանդալիզմի հետևանքով ավիրված, պղծված մեր հուշակոթողներում։ Ես ցնցված եմ և նաև զարմացած, ինչ որ միտեղ, որ Հայաստանի Հանրապետության կառավարության շենքի վրայից դռելով ծակողները դեռևս չեն հեռացրել հայոց երագույնը։ Միգուցե սպասում են, որպեսզի խաղաղության օրակարգի տակ Երևանը Երևան դարձնող Ալիևը Մուղամի և Չայախմության հրավեր ստանա Մեհրիբանի հայաստանյան կամակատար Աննա Էրատոյից և արդեն Ալիևը իր ձեռքով Աննայի ձեռքով գործված այդ իրենց ադրբեջանական փալասը բարձրացնեն մեր կառավարության շենքի վրա։ Մեր անտարբերությունը մեզ հասցնելու է սրան։ Մեր անտարբերությունը մեզ հասցնելու է նաև Աթաթուրքի արձանի պաշտոնական բացմանը Հայաստանի Հանրապետության մայրաքաղաքի կենտրոնում։ Ես այս ամենը ասում եմ, որպեսզի մենք զարթնենք, սթափվենք այս քնից, որը կարծես թե լոթարինգիական քնի է վերածվել, մենք պետք է սթափ լինենք, զգոն լինենք։ Մենք այլևս լուր մնալու, անտարբեր մնալու իրավունքը ուղակի չունենք։ Մենք 4 գրեթե 5 տարի արդեն անտարբեր ենք, լուր հետևում ենք, լուր սրանց մանիպուլյացիաների զոհն ենք դառնում, բայց եկեք սթափվենք, որպեսզի մեր սեփական երկրում, մեր հերոսների արյան ազատագրված հայրենիքում հայեցի ապրելու իրավունքը չկորցնենք և այն կրկին վաստակենք, հեռացնելով մեր երկրում ապօրինաբար իշխանությունը զավթած և մեր դարավոր թշնամու հլու հնազանդ կամակատարներին։ Եկեք զարթնենք, եկեք լինենք հայ։ Եվ կրկին այսօրվա մեր եթերը ուզում եմ, սիրելի հայրենակիցներ, ավարտել Շահան Նաթալիի հետևյալ խոսքով։ Ես այս խոսքով մի քանի անգամ հանդես եկել եմ, բայց կրկին պետք է ասեմ, որպեսզի որևէ հայ Սփյուռքում, Արցախում և Հայաստանի Հանրապետությունում երբևէ չմոռանա ով է թուրքը և միշտ հիշի ով է հայը։ Եվ այսպես Շահան Նաթալին ասում է. Թուրք-հայ բարեկամություն կարելի է այսօր? Ոչ։ Եվ ով որ հակառակը կպնդե, կամ թուրքը չի ճանչնար, կամ ինքզինքը, ավելի ճիշտ, ոչ ինքզինքը կճանչնա, ոչ թուրքը։ Դժբախտաբար սակայն պակաս չեն հայեր, որոնք թուրքը բարեկամորեն խաբելու հավակնոտ քաղաքագիտությունով կմտածեն և կգործեն այս ուղղությունով։ Հավատալ, թե թուրքի հետ բարեկամությունով կարելի է փրկվել, հավակնիլ թուրքայ բարեկամական քաղաքագիտությունով խաբել թուրքը անորակելի մեկ նոր ոճիր է, որ պիտի քավենք ազգային մահով։ Շահան Նաթալի, թուրքերը և մենք։ Եկեք այս ամենը հիշենք և հասկանանք, թե այս խաղաղության օրակարգի ներքո, այս միլիոնավոր դոլարների մսխումը տոնական լույսերի ներքո ինչ է ազդարարում։ Տոնական լույսերը ազդարարում են հայոց պետականության մոտալուտ կորուստը։ Զարթնեք հայեր, կհանդիպենք հաջորդիվ։